Ապագան կախված է մեզնից, ես ի նկատի ունեմ մեր երկու երկրների հատկապես ղեկավարներից, իսկ արդեն մեր երկու երկրի ղեկավարները ցույց են տվել իրենց պատրաստակամությունը եւ ամենակարևորը, ինչպես նաեւ նշեց պարոն Ալիևը, ցուցաբերել են քաղաքական խիզախություն, կամք, որ իսկապես հանուն խաղաղություն կարող են արվել քայլեր, որոնք կհաստատեն այդ խաղաղությունը։ Եւ այն, ինչ մենք չէինք տեսել 30 տարուց ավելի, մենք հիմա ապրում ենք այդ իրավիճակում։ Եւ իրականում անհավատալի էր, որ 2 տարի առաջ, նույնիսկ 1 տարի առաջ կարելի էր կարճ ժամանակում հասնել այսպիսի մի իրավիճակի, երբ որ արդեն մենք, Հայաստանի Հանրապետությունը, հնարավորություն ունի ապրանքներ ստանալ Ադրբեջանից անմիջապես Վրաստանի տարածքով։ Ես վստահ եմ, որ կգա նաև այն օրը, երբ որ մենք այդ ապրանքները կստանանք պարզապես մեր տարածքներով։ Այսինքն դա կլինի Բաքու կամ Ադրբեջան, Հայաստան, Նախիջևան, Հայաստան։